Պարոն Ազարյան, նախ ես շնորհակալություն եմ հայտնում ընդունելության համար եւ քանի որ ընդունելությունը ոչ թե ձեզ հետ է, այլ հանձնաժողովի է, այսինքն ես նախապես չգիտեի, որ դուք եք ներկայանալու ընդունելությանը, ենթադրում էի, որ պետք է հանձնաժողովի նախագահը եւ մյուս անդամներն էլ լինեն։ Իմ կողմից բարձրացվող հարցերը հետեւաբար ոչ միայն ձեզ են ուղղված, նաեւ ձեզ են ուղղված, այլ նաև հանձնաժողովի բոլոր անդամներին եւ նախագահին, եւ ես խնդրում եմ ձեզ, որպեսզի այս ընդունելության ժամանակ իմ կողմից բարձրացված հարցերը դուք փոխանցեք նաև հանձնաժողովի ձեր բոլոր գործընկերներին։ Մասնավորապես ինձ հետաքրքրում է 2025 թվականի ապրիլի 28-ին ազգային ժողովի բոլոր պատգամավորներին հասցեագրված գրությունը։ Անկեղծ ասած, ես նայում եմ հանձնաժողովի անդամների ցանկը եւ հանձնաժողովի ոչ մի անդամից, այդ թվում ձեզնից, ես պատասխան չեմ ստացել։ Ես խնդրում եմ այդ արձագանքը գրության, որովհետեւ օրենքով սահմանված ժամկետ կա քաղաքացիների նամակներին պատասխանելու, խնդրում եմ այդ սահմանված ժամկետում նախ իմ գրությանը պատասխանել։ Երկրորդը խնդրում եմ հանձնաժողովի նախագահ Վլադիմիր Վարդանյանից պարզել եւ եթե հնարավոր է նա ինձ առանձին գրությամբ տեղեկացնի իր կարգավիճակը ազգային ժողովի նախագահի կարգադրությամբ ստեղծված Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի եւ Արցախի Հանրապետության ազգային ժողովի միջև համագործակցության միջխորհրդարանական հանձնաժողովի կազմում։ Պարոն Վարդանյանն ընդգրկված է այդ հանձնաժողովի կազմում եւ ես ուզում եմ իմանալ, թե ինքը ինչ ակտիվություն է ցուցաբերում այդ հանձնաժողովում, երբ են տեղ ունեցել հանձնաժողովի նիստերը, ինչ հարցեր են քննարկվել, մասնավորապես վերջին նիստը երբ ա եղել, ինչ օրակարգով եւ առաջիկայում երբ է նախատեսում այդ հանձնաժողովի նիստը, ինչ օրակարգային հարցեր են պատրաստում քննարկել։ Պարոն Վարդանյանից ինձ նաեւ կցանկանա իմանալ, թե ինքը ինչ շահադրթվածությամբ ընդգրկված նաև վարչապետի որոշմամբ սահմանադրական փոփոխություններ իրականացնելու հանձնաժողովի կազմում, որը գլխավորում է արդարադատության նախարարը, մեր երկրի սահմանադրությամբ կառավարությունն է հաշվետու ազգային ժողովի առջև եւ նախարարը իր ցանկացած գործունեության համար ինքը պետք է հաշվետու լինի ազգային ժողովին։ Ես ուզում եմ իմանալ, թե ինչի համար է ազգային ժողովի պատգամավորը, հատկապես պետաիրավական հարցերի հանձնաժողովի նախագահը համաձայնություն տվել ընդգրկվելու վարչապետի որոշմամբ ստեղծված հանձնաժողովի կազմում, առավել ևս, որ սահմանադրության մեջ փոփոխություններ կատարելու ծրագրեր կառավարության գործունեության ծրագիրը առհասարակ չի պարունակում։ Եվ երրորդ հարցը, որի կապակցությամբ կցանկանայի ստանալ եւ ձեր եւ հանձնաժողովի մյուս անդամների պարզաբանումները, դա վերաբերվում է կառավարության անվստահություն հայտնելու խնդրին։ Ես նայել եմ կառավարության գործունեության ծրագիրը ընդհանրապես եւ այսօրվա հանդիպման համար առանձնացրել եմ այն էջերը, ոլորտները, որոնք ձեր հանձնաժողովի իրավասության տիրույթում են։ Դրանք են մասնավորապես ծրագրի 78, 80, 84-րդ էջերում արտացոլված դրույթները, որոնց ընթերցումը հնարավորություն է տալիս պարզելու, որ կառավարությունը չի կատարում իր գործունեության ծրագիրը եւ առհասարակ սա վերաբերել է կառավարության ծրագրի նաեւ մյուս դրույթներին եւ նման դեպքերում մեր սահմանադրությունը նախատեսում է խորհրդանական վերահսկողության որպես կարևորագույն գործիքի կիրառում վարչապետին անվստահություն հայտնելը։ Ես ուզում եմ իմանալ այս արձանագրումների պայմաններում ինչով է պայմանավորված, ինչ հիմնավորումներ ունեն պատգամավորները, այդ թվում դուք վարչապետին անվստահության գործընթաց չնախաձեռնելու համար, որովհետև այս բարեդրությամբ նման նախաձեռնություն դեռևս չի մեկնարկել։ Շնորհակալություն, սրանք էին իմ հարցերը։ Հարցերի մեծ մասը ուղղված էր այլոց, այդ թվում Վլադիմիր Վարդանյանին, եւ ես կխնդրեի իրենց ուղղել այդ հարցերը։ Դուք գիտեք ինձնից լավ, թե դա ինչպես կանենք, ես միջնորդ չեմ ինչ-որ հարցեր անցելու, ինչը վերաբերում է ինձ, ես ձեզ հանդիպան սկզբում ասեցի դուք որպես քաղաքացի եք եկել, թե որպես քաղաքական գործիչ, դուք ասեցիք ես որպես քաղաքացի եմ եկել եւ ես որքան գիտեմ դուք քաղաքական գործիչ եք, առնվազն ձեզ քաղաքական գործիչ եք համարում եւ շատ լավ պետք է իմանաք, թե քաղաքացիների ընդունելությունը ինչի համար է եւ ինչ
նպատակները հետապնդում։ Դուք այստեղ բարձրացնում եք քաղաքական բնույթ գրող հարցեր, լավ եք անում, ձեր իրավունքից օգտվում եք։ Երրորդ հարցին պատասխանեմ, որ վերաբերում է ինձ, իմպիչմենտի պահով, ես այդ մասին ձեր նախաձեռնությանը առնվազն 3 անգամ հրապարակային պատասխանել եմ, ավելացնելու ոչինչ չունեմ։ Մնացածը արդեն ձեզ հաջողություն ձեր բոլոր գործերին։ Պարոն Ադրբեջան, ինձ անկեղծ ասած չի բավարարում ձեր պատասխանը, հետևյալ պատճառաբանությամբ, նախ դուք հիմա միջնորդ եք կոնկրետ դեպքում հանձնաժողովի եւ քաղաքացիների, որովհետեւ քաղաքացիների խնդիրները, օրինակ քիչ առաջ ներկայացավ շուտ քաղաքացի կոնկրետ խնդրով, կոնկրետ իրավունքների խախտումներով, ես պատրաստվում եմ այս մարդու իրավունքների պաշտպանությամբ զբաղվել։ Ձեր դեպքում ես չեմ տեսնում, որ ձեր իրավունքները ինչ-որ միտեղ խախտվել են, ընդհակառակը դուք շատ երկար ժամանակ եղել եք եւ բարձր պաշտոն եք զբաղեցրել եւ քաղաքական գործունեությամբ եք զբաղվել եւ դեսպան եք աշխատել, ես չէ որ ձեզ պիտի բացատրեմ թե որ պահը ինչի համար է եւ որ միջոցառումը ինչի համար է քաղաքացիների ընդունելությունը քաղաքացիների խնդիրների ընդունելության համար է, բայց եթե դուք օրենքում բաց եք գտել եւ եկել եք որ ձեր այս երթական պահանջները ներկայացնեք, ես դեմ չեմ, ձեր իրավունքն կարող եք ներկայացնել։ Օրենքի ոչ մի բաց չկա, ամեն ինչ օրենքի կարգավորների շրջանում։ Հիմա ասենք դուք մտածում եք, որ այստեղ կարող եք ներկայանալ մեկ այլ քաղաքական գործիչ եւ ասենք իր քաղաքական հարցերը, քաղաքական հարցերը լուծելու համար այլ հարթակներ կան։ Բայց ասում եմ, եկել եք, ասեցիք, ես էլ ասեցի, ես ավելացնելու ոչինչ չունեմ եւ իմ իշխպետի մասով եւ մնացած ձեր բարձրացած հարցերով։ Եթե ունեք ինչ-որ բան ասելիք, մենախոսություն համեցեք։ Պարոն Ադրբեջան, ձեր մոտեցումները համոզիչ չեն, որովհետեւ դուք հիմա եկել եք մասնակցում եք պետաիրավական հարցերի հանձնաժողովի ընդունելությանը։ Ես այսօր եկել եմ հանձնաժողովի առջև իմ հարցերը բարձրացնելու։ Ես քաղաքական գործունեությամբ եմ զբաղվում, գիտական գործունեությամբ եմ զբաղվում, հասարակական գործունեությամբ եմ զբաղվում, դա իմ ազատություններն է եւ դա չի սահմանափակում իմ որպես քաղաքացու իրավունքներից օգտվելու։ Իհարկե չի սահմանափակում, ես էլ դրա համար ասում եմ։ Հիմա լսեք ինչ եմ ասում։ Չէ, դե գիտեք, հիմա ժամանակ կա, նենց չի, որ մենք անդադ ձեր մենախոսությունը պետք է լսենք։ Ես ձեզ հարց եմ տալիս, դուք կոնկրետ հարց ունեք պետաիրավական հանձնաժողովի աշխատանքի հետ կապված կամ ձեր իրավունքների կամ այլ հարց ունեք, որ պետաիրավական հանձնաժողովը ձեզ որպես քաղաքացի Էդգար Ղազարյան կարող է օգտակար լինել։ Խնդրեմ տվեք, ես է փորձեմ զբաղվել այդ հարցերով։ Պարոն Ադրբեջան, ես չգիտեմ, դուք թվարկում եք իմ փորձառությունը պետական կառավարման համակարգում, ինչը որ ձերի համեմատ կարող է ձերը մի քիչ ավելի համեստ է։ Հետևաբար Չէ, հիմա համեստ չի, հիմա շատ ավելի բարձր է։ Խոսքը պետական կառավարման համակարգ։ Հենց պետական կառավարման համակարգ։ Հիմա այդ պարագայում քաղաքացիները իրենք են որոշում թե ինչ հարցերով դիմեն եւ քաղաքացիները պետական մարմիններին չեն դիմում իրենց անձնական հարցերով։ Քաղաքացիները կարող են պետական մարմինների առջև բարձրացնել նաեւ հանրային նշանակության Բարձրացրեք։ եւ իմ բարձրացումները հենց դրան է վերաբերում։ Այն որ դուք ասում եք, որ հարցերը ուղղված են այլ հասցեատերերի, հարցը ուղղված է պետաիրավական հարցերի հանձնաժողովին։ Դուք իր անձնական որոշումների մասին հարցնում եք ինձ։ Դա իր անձնական որոշումներն է եւ պետաիրավական հանձնաժողովը դրա հետ որևէ կապ չունի։ Քանի որ դուք հիմա ներկայացնում եք այս հանդիպան ընթացքում հանձնաժողովը, ես ձեզ խնդրում եմ, որպեսզի այս բարձրաձայնումները դուք փոխանցեք հանձնաժողովի մյուս անդամներին, այդ թվում հանձնաժողովի։ Տեսեք, դուք ապահովել եք լրատվամիջոցներն է ձեզ հարգել են, նայում եմ առնվազն 5 լրատվամիջոց կա եւ ձեր այս պահին ասածը եւ ուղիղ եթերում է եւ հետո տեխնիկայի նորագույն ձեռքբերումների շնորհիվ հասանալի է նաեւ քետչափ ռեժիմով բոլորին կնայեն, ձեզ կարձագանքեն կպատասխանեն։ Եթե չնայեն, ես խնդրում եմ, որ ես կրկնում եմ, ես պաշտոնապես փոխանցելու եմ միայն այն, ինչ որ վերաբերվում է պետաիրավական հանձնաժողովի բուն գործառույթին։ Անձնական որոշումների վերաբերյալ խնդրում եմ դիմեք
այդ մարդկանց, ովքեր նման որոշումներ են կայացրել։ Ես այնուամենայնիվ խնդրում եմ, որպեսզի դուք կատարեք ձեր հանձնաժողովը ներկայացնելու ձեր ֆունկցիան եւ իմ կողմից բարձրացված հարցերը փոխանցեք կոնկրետ պարոն Վլադիմիր Վարդանին եւ հանձնաժողովին դուք առաջիկայում հավանաբար ունենալու եք հանձնաժողովի նիստ եւ ես խնդրում եմ որակարգը հաստատելուց այս առաջարկը ներկայացնել, որպեսզի այդ հարցը քննարկվի հանձնաժողովի նիստում։ Իսկ ինչ վերաբերում է վարչապետին անվստահություն հայտնելու գործընթացին, դա նաև ձեզ անձամբ վերաբերում որպես պատգամավոր, ես որևէ նախաձեռնություն չեմ ցուցաբերել, ես ընդհանրապես առաջարկություն եմ ներկայացրել ձեզ որպես պատգամավորի նախաձեռնել վարչապետին անվստահություն հայտնելու գործընթաց եւ ուզում եմ իմանալ ձեր տեսակետը դրա հետ կապված։ Ես իմ տեսակետը առնվազն 3 անգամ հրապարակային հայտնել։ Դե խորհուրդ կտամ, եթե դուք ձեզնից իմանալու տեսեք, պարոն Ղազարյան, եթե դուք հնարավորություն չունեք ինքնուրույն ծանոթանալ իմ ասածին, ես խնդրում եմ ձեր բարեկամներին, ընկերներին, ձեզ կօգնեն այդ տեսանյութերը կգտնեն, ցույց կտամ եւ իմ վերաբերմունքին դուք կծանոթանաք։ Տեսանյութերը, բայց հիմա օգտվում եմ ձեզ այդ ուղիղ շփման հնարավորությունից եւ ուզում եմ ձեզնից լսել ձեր տեսակետը։ Ես առնվազն 3 անգամ ասել եմ եւ այսօր կրկնելու մտադրություն չունեմ։ Իսկ հրաժարվում եք պատասխանել իմ հարցին։ Չէ, ես պատասխանեցի ձեր հարցին։ Չէ, դուք իմ հարցին պատասխանելուց ինձ ուղղորդում եք, որի կարիքը ես չունեմ, ինձ հետաքրքիր էր իմ բարձրացած հարցին ձեր պատասխանը։ Դուք օրինակ ծանոթ եք կառավարության օրգանիզացիան ծրագրին, ծանոթ եք։ Ոչ։ Ոչ։ Բայց ինչպես եք իրականացնում ձեր վերահսկողական ֆունկցիան ազգային ժողովի նկատմամբ որպես պատգամավոր, եթե ծանոթ չեք։ Չեմ իրականացնում։ Այսինքն դուք հրաժարվում եք ձեր պաշտոնական պարտականությունը կատարել։ Այո։ Դուք ինքնախոստովանական որևէ հաղորդում ներկայացրել եք դատախազության դրա մասին։ Հաշվեք հենց հիմա ներկայացրեցի։